Երկրից իր մեր թոքշոուի ժամը եկել է, Սակիս Աբաց լուսամուտներն է բարի երեկո, կարոտացեք այսօրվա թեմային։ Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում և թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող եի թվարկել բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Այցելեք ու ինքներդ համոզվեք։ Իդեպ բյութի ֆաբրիկում անց են կացվում նաև մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի և այդ սահմաններ գծողը դու ես։ Elevated Living Realty անշարժ գույք գնելը հնարավոր է դարձնել հաճելի թակելով ընդամենը մեկ դուռ։ 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետները կօգնեն գտնելու անշարժ գույքը և ձևակերպելու վարկը։ Իդեպ նոտարական բոլոր ծառայությունները ևս կատարվում են տեղում։ Թակելով մեր դուռը դու կբացեք երազանքների ձեր տան դուռը Elevated Living Realty։ Ավտովթարի մեջ եք հայտնվել, անհանգստանալու կարիք չկա, պարզապես հիշեք այս հեռախոսահամարը 818-666-4529 և իրավաբան Արման Գրիգորյանը տարիների փորձառությամբ կգա ձեզ օգնության 818-666-4529։ Նունե Աբովյանը մինչև ամուսնանալը երազանքներ ուներ, սակայն կողակցին հանդիպելուց հետո հասկացավ, որ դրանք չեն իրագործվի։ Երազել էի, որ լավ տուն ունենամ, ամուսնանամ կամ լավ տան ապրեմ, էդ չստացվեց։ Այս հենց պայմաններ եմ ապրեմ, բայց չեմ զղծել։ Այս քանդված պատերից ներս ապրում են Նունեն, ամուսինն ու իրենց երկու անչափահաս երեխաները։ Ընտանիքում մեծացող երեխաներն արդեն կրում են մանկության ծանր օրերի հետևանքները։ Շատ դժվար է եղապահելը, որովհետև երեխաս բանա ուզում չեմ կարող առնեմ, ամբողջ օրը նստած լաց է առնում ինքը, որ ես ինչ բանա ուզում եմ։ Նունեի և Արտաշեսի ներկայիս խնդիրների, աշխատելու, բայց չհասցնելու պատճառների, երեխաների առողջական վիճակի և անհաղթահարելի դժվարությունների մասին մենք կխոսենք երկրիթիվ մեկ թոք շոուի տաղավարում։ Քայլ դեպի հետ, Կիսաբաց լուսամուտներից ներս։ Նունեն ապագա ամուսնու տունը պատկերացնում էր շատ շքեղ, բայց ճիշտ հակառակը եղավ, ինչու նա մի անգամից համաձայնություն տվեց կյանքը կապելու այդ տղամարդու հետ, փորձենք հարցնել նրանից, Նունե Աբովյանն է մեզ միանում, դիմավորեք։ Բարի երեկո, ոնց հասկացա դուք շքեղ տուն էիք ուզում, իսկ երբ այն տղամարդը, ով հիմա ձեր ամուսինն է, եկավ ձեր ձերքը խնդրելու, հարցրեցիք շքեղ տան մասին, թե չհետաքրքրեց։ Չէ, չհետաքրքրեց ինձ, որովհետև որ ինքը եկավ, մենք իրար հետ հանդիպեցինք, խոսացինք, ասավ, իմ տունը այն տունը չի, որ դու պատկերացնում ես, շքեղ է, մի քիչ այն տեսակ է, քանդած է, եթե կուզես ամուսնացին, եթե չէ, իսկ ինչի մի կողմ դրեցիք երազանքները ու համաձայնեցիք։ Ես իմ համաձայնել էի, որովհետև իր մեջին մի հետաքրքիր բան կար, որ բաներ են։ Որքան ժամանակ շփվեցիք, որ հասկացաք։ Երկու օրվա ընթացքում ձեզ համար պարզ էր, հա, որ ի՞նչ կար այդ։ Ես իմ առաջորդ օրը, որ եկավ ինքը, իմացա, որ անկեղծ խոսում, որ ոչ մի բան չունի, մենակ աշխատում է, համորություն բանանամ, դա մար անկեղծացա, որ… Իսկ ոնց էիք տարբերում տղամարդու անկեղծությունը և ոչ այդքան անկեղծ լինելը, դուք ունեք այդ փորձը տարբերելու։ Չէ, չունեմ, բայց որ եկավ, ասավ, մի օր շփվեց ինք հաջորդ օր, ասավ, տունս նորմալ չի, հենց… Գնահատեցիք, որ իսկ… Գնահատեցի, որ… Լավ, այդ երկու օրը ինչի այդքան արագ, ինչն էր շտապողականության պատճառը, որ չտվեցիք ձեր ժամանակ, չփորձեցիք նրան ժամանակի մեջ։ Էսի, ուղղակի… Քանի տարեկան էիք այդ ժամանակ։ 25։ 25։ Մի գուցե փորձեմ ենթադրել, որ ձեզ ասում էին ժամանակն է ամուսնանալու, 25-ը շատ ուշ է… Չէ, ասում էին… Իհարկե 25-ը ուշ չէ, բայց նման կարծիքներ կան իրականում։ Դե ասում էին ամուսնացի, ընտանիք կազմի… Ովքեր էին ասողները։ Ընտանիքս, քեռիներս, մորքուրս… Կարելի է ասել, որ նաև ստիպում էին ճնշում գործադրելով, չէ։ Տիկին ունեմ, մի հարց եմ ուզում տալ, շատ հետաքրքիր ստեղ ինձ համար, հա, փորձ է ձեռք բերվում, բացի շքեղ տունը, ուրիշ երազանք ունեք, գիտեք ինչի եմ հարցնում, ասեմ,
Պարոն Մուրադյան, ձեր տաղավարում գիտեք ինչն է, ինձ միշտ անընդհատ հանգիստ չի տալիս այդ հարցը։ Բոլորը երազում են ունենալ շքեղտուն, ինչ որ բան։ Երբեք ձեր տաղավարում ես չեմ լսել, որ մարդը երազի դառնալ, օրինակ, լավ բժիշկ, լավ իրավաբան, չգիտեմ, երազի լավ աշխատանք ունենալ, այսինքն միշտ մարդիկ ճանապարհ, որով կարելի է շքեղտունը ենթադրել։ Ինչ որ չի լինում առանց աշխատելու, ինձ հետաքրքիր է, դուք լավ 25 տարեկանում փնտրում եք ամուսին շքեղտնով կամ առանց։ Միչև այդ երազանքներ, նպատակներ ունեցել եք բացի ամուսնությունը։ Ահա ունեցել եմ նպատակ, որ մի ինչ-որ բանով սովորեմ։ Ով, որպես ինչ մասնագետ։ Ինչ որ մի խմորեղենի մասնագետ դիզայնության։ Բայց այդ քերոս հնարավորություն չուներ, որ ինքը հենց բան անի սովորելու տար դե համար է։ Ինչի պիտի ձեզ մորեղ պայրը քերին տար կրթության։ Որովհետև 7 ամսականից տատս ու պապս են ինձ պահե։ Փոքրուս վեր են գալել, պահել են իրանք մինչև 25 տարեկան։ Պատճառը որն է եղել, որ ձեր ծնողները չեն խնամել ձեզ։ Որովհետև մենք շատ ենք, 6 երեխա ենք։ Տեսավ տատս ու պապս մեզ չի կարմաց քամին պահի, ինձ վերցրին, տարան իրանք պահեց, մինչև 25 տարեկանս։ Դուք ծնողների հետ շփում ունեցել եք, բայց կամ այն քույր եղբայրների, որոնք մնացին այնտեղ։ Միայն քրոջ։ Միայն քրոջ, մեկը հոր եղբորս հետ։ Հենց դրա հետ էլ մենք ենք շփվել, Սեյրանը Աբովյան։ Մեզ հետ հեռախոսազրույց է ունեցել, տեսեք թե ինչ է վերհիշել նա մեր զրույցի ժամանակ։ Իրա քերին ա պահել, հետո որ ինչ ամուսնացել ա բան, ես 12 տարի ա, ես եմ սեղած ենք օգնամ էլ, դե իրանք շատ երեխեք են եղել, ես մերեխին ասենք էլ մի կողմի տատու պապը քերին չս վեր են գալել պահել էլ բուջում, հետո ամուսնացել ա եկել աստեղ, դե եղբայրս Հիվանդա, ոգենք ա մենց Հիվանդա, ընդունում ա ոչ ընդունեմ։ Ենևոմ ծաղտում, պրոստ ասենք ինչ անենք, ինչ անեն նրան, խնդրում եմ, բայց ամաչելով էլ է, մեզ չի ասում բաթաշկարա, չի ասում, պետք է մենք ընդել սկացվում է, որ օգնություն ապեր ես էլ դեմի, իշխանուկ տարը մեմ օգնում եմ, կարող ասի, տանը ես չկա, իմ չկա, բան, էրին է, ուրիշ մենց բան չի ասում, կամ ասենք երեխում ա, կամ կոշիկ չունի, Արտաշես աշխատող տղայա, ինչ անի, այդ մարդ ինչ անի, ով ինչ ասես, դաժե գնումա զուգանի, բանի տեղերա փորեմ, ես շատ գիտեմ, ինչ ա մեր կուկապեք, որ փոխսան էլ է։ Ավտովթարի դեպքում խուճապի մատնվելու փոխարեն դիմեք իրավաբան Արման Գրիգորյանին։ Փորձառություն, գործի բազմակողմանի իմացություն, բազմաթիվ շահած գործեր։ Իրավաբան Արման Գրիգորյան 818-666-4529։ Պարոն Օրիջանյան, ըստ ձեզ այս պայմաններում մեծացող մարդը կկարողանա ունենալ այն երազանքների չափաբաժինը, որը դուք էիք պատկերացնում լսել, որովհետև տեսեք, մենք անընդհատ որոշակի գրքային օրինակներ ենք ուզում լսել, happy end-ով, բայց ցավոք սրտի կյանքը բացառիկ դեպքերում է նման պատմություններ բերում։ Գիտեք, ես կարծում եմ ամեն դեպքում, բոլոր դեպքերում կարելի է գտնել ողջամտության ամեն մեկը իր չափը, ու հակառակն ասեմ, տիկինը ահավասիկ մեծացել է մի ընտանիքում, որտեղ ցավոք սրտի շատ երեխաներ ունենալու անապահով լինելու պատճառով երեխաների վերջին կեսը մնացել է առանց ծնողական խնամքի։ Երբ որ ես ձեր հաղորդման շրջանակներում ասում եմ, պետք չի անապահով ընտանիքներում շատ երեխա ունենալ, ձեր հաղորդման մեկնաբանություններ գրողները ինձ ազգի թշնամի են անվանում ու մտածում են մարդիկ, որ ես չեմ ուզում մեր ազգը շատանա։ Բայց ահավասիկ, տիկինը գոնե այդ ամեն ինչի մեջ կարող էր մի բան արձանագրել, եթե չկան պայմաններ, հենց իր օրինակով դժվար է երեխա պահելը, լավ չի, ես չգիտեմ ես պային դու քանի երեխա ունեք կամ պլանավորում եք, բայց գոնե այդ դասը կարող է տիկինն ունել քաղել, որ պետք չի 6, 7, 8, 9 երեխա ունենալ։ Քանիսն ունեք տիկինն ունեք։ 2 տղա։ Պատրաստվում եք ավելին ունենալ։ Ոչ։ Սա ձեր հարցի պատասխանը, պարոն Օրիջանյան։ Արտաշես Եղիկյանն էր ընտրության այն կողմում, ով խոստացավ, և խոստումներն այնպիսին էին, ինչպիսին, որ էին։ Ձեր ամուսինն է մեր տաղավար գալիս, դիմավորենք։
Բարի երեկո, պարոն Արտաշես։ Այդ ինչ խոստումներ էին, որ տվեցիք, որ մոռացավ իր երազանքներն ու եկավ ձեր հետևից։ Խոստումնի չեմ տվել, ասել են, իմ տունը նեշ չէ, էլ է, որ թագավորական տունը, սորական, մարդկանց նման իմ տունն է, պրոստե ռեմոնտ չկա մեջը, միջև շիֆերը փուլ գալը։ Գնացի քերիների հետ, ծանոթացա մոդիկացա, ասի եկել եմ ձեր աղբոր աղջկան հետ ուզելու։ Այդա մի քիչ շփվեցինք, քերին ասավ, մի օր մնացեք մեր տանը, որ աղջիկը համոզվի, իա համաձայնությունը տա։ Մի օր էսի անստանը մնացինք, դուս եկան քաղաք, մի քիչ իր այդ ման եկանք, ասի, որ սաղ իմ սաղամ են ինչը, ոնց ինչ։ Ճիշտ հասկացա, մոր աղբարը համաձայներն ունեն համաձայն չէր սկզբից։ Սկզբից ասավ, աղջիկ եթե համոզ դնեմ, մենք էլ համոզ կլնենք, ասի, խնդիր չկա, ես աղջիկ այդ կխոսամ։ Մի օր մնացինք իրանց տանը, ռավոտը դուս եկան քաղաք, մի քիչ ման եկանք, ասեցի, որ ես չէ, ես մեզ պալատներում եմ ապրում, ես վիճակ տակա ապրող տղա եմ։ Լավ, դա ձեր կարգավիճակն էր ներկայացրել, բայց կողը նունեն լավ աղջիկ չէր, ինչպես ներկայացնում է, ինչը մտածեցիք, շփվեք, մի քիչ ճանաչեք իրար, ժամանակ անցկացնեք, հասկանաք ի վերջո կյանքում իրար հետ կարողանալու եք, թե ոչ։ Դե շփվել եմ իրա մեջ, հենա չէր ստարի շփվել եմ մոդիկությունը, ինձ պարտադիր չէ։ Ձեր կարծիքով մի օրվա մեջ դա կարելի է հասկանալ։ Ինձ պարտադիր չէ գնալ հարևանից, իմանալ աղջիկն ինձ ձևյա կամ ես կամ են։ Ես բացարձակ հարևան եմ։ Ես հավանեցի իրան, կարևոր է մենք այս միջև մեզ դրության երջանիկ ենք, պրոստե որ աշխատանք չկա։ Այս դուք շատ անկեղծ մարդ եք։ Հա։ Ինչպես այդ օրն եք շատ անկեղծ եղել, որն էլ որ օգնել են ունեին։ Իհարկե երկու օրը շատ քիչ էր, անգամ անկեղծության համար է երկու օրը քիչ։ Ինձ մի օրը մեջ էլ է պետք կարևոր իրականը։ Այ ձեր ինքնավստահությունից եմ ուզում, որ մեկ օրում բավարարվեք տեսածով։ Ես չեմ ասել, բայց շքեղ տանն եմ ապրում ու վեսի մի տունը մի կողմ տունը մի կողմ ես մեզ հարուստ չեմ ասել։ Զուտ մարդկային հարաբերություններից։ Ես ոնց ասել եմ, ընդի, ոնց ասել եմ, ստել եմ ասել։ Բայց ես մի տրամաբանություն։ Կարող է 3 օր հետո լաչար էր դուրս գալիս ունեմ։ Ոնց չէ։ Մի անգամից ասեցիք չէ, օրինակ դուք մի օրում կարող է ամեստ բայեր իրան, երրորդ օրը լաչառություն աներ, ինչ պիտի անեիք դուք։ Այսինքն լաչառների հետ չպետք է ամուսնանալ։ Չէ, դե ինքը այնքան համեստա, որ լաչառին դժվար տա։ Ինտանը մենակ ես ու ինքն ենք, իմ մայրիկը մեր հետ չի ապրեմ, ես է թարգ տղեմ, իմ քվորդինք ամուսնացած են, գնացած են, մենք իհայտ միջև ես դրության ուզման Անդրանը մնանք, մենք իր այդ ենք ապրում։ Եկեք տեսնենք ինչպիսին էին այդ պայմանները, որտեղ նունեն, թողնելով երազանքները, պիտի հարց գնար ու ընտանիք ստեղծեր։ 11 տարի ապրում եմ ստեղ ու սենց այս վիճակն է, պատերը քանդած, բոլը քանդած, խալին գցնենք, որ չերևա, ծակասող, համ ես մազալ աստեղ, համ քնելու տեղ աստեղ, ստի ես ամուսինս են քնում, ստի մեզ տղեսա քնեմ, ստղե փոքր տղեսա քնեմ։ Կարավատներն աջարդված սենց սարքել ենք, որ հարմարվի չվերենք նել ինքը։ Այն սենց սախ ջարդածա ու հարմարացրել ենք մի կերպ, որ քնենք, բայց քշերները մեջքներս ցամը։ Պատուհաններն են նույն ձևի, սախ ջարդածա, այս ցելոֆոն ենք քաշե, որ քամի մամի չկա ձմերվա համար, անձրևա գալի, սախ կաթումա, Շոր եմ գցամ կամ լականներ եմ դնում տակը, որ բոլը չփթի սաղ։ Այս զալոն, որ սեղան ունենք, օճաթորներ ունենք, այս կողնա սա, այս փոքր սեղանը սա, այս որ աթորներ չունենք, այս դիվանը դերնենք ստեղ, որ ստեղ ենք հացտում, տակ ջուր չունեմ, ամարձմեր, սարը ջրով եմ լվանում, քանի որ գազ չունեմ, պլիտա եմ օգտագործում, ճաշեփելու համար։ Հնարավորություն չունեմ գազ քաշելու, պղնձով ջուր եմ տքացնում, ու այստեղ լողանում եմ, էխանցն է, այս տաշտակի մեջ եմ լողացնում։ Զուքանն է, դե ունիտազը կոտրածա, ուրշից ենք բերել, սենց սարքել ենք, որ յոլնական ենք, մինչև հայմարություն ունենանք սարք։ Elevated Living Realty. Մեր 15 տարվա փորձը կօգնի ձեզ բացել երազանքների տանդուրը։ Փորձառու մասնագետները կգտնեն տունը և կձևակերպեն լոնը շուկայում լավագույն պայմաններով։ Նոտարական բոլոր ծառայությունները ևս կատարվում են տեղում։ Elevated Living Realty. Մեր մասնագետները կտրամադրեն նաև խորհրդատվություն թաքսերի ձևակերպման հարցում։
Թակելով մեր դուրը, դուք կբացեք ձեր երազանքների տան դուրը. Elevated Living Realty. Հարգելի հյուրեր, դուք երկուսդ հուսով եմ առողջ մարդիկ եք, ֆիզիկապես պատրաստվում եք աշխատել եւ այս ամենը շտկել։ Միանգամից ասեք այո։ Կարա։ Այդպես է։ Որտեղ ձեր երջանկությունը հիմա կոչվում է երջանկություն խրճիթում, որը իսկապես գրքային է։ Այսինքն այս պայմաններում նշել, որ մինչ օրս մենք Մերաբյան 11 տարում ոչ մի բան չի շտկվել։ Դրա համար ասի միանգամից ասեք այո, որ կարողանանք հաջորդ քայլը հուշել։ Վստահեք, ինձ էս թեզը տան, դուք էլ հենց ամուսինն էլ, չէ՞, եկավ տուն ունեի եւ այլն։ Ինձ էս մոլուցքը առ տուն անհասկանալի է։ Հիմա լավ, ենթադրենք, նայեք, դուք չունեիք տուն, բայց աշխատում եք ամիսը 300, 400, 500 000 դրամ։ Միթե որն է ձեզ ավելի արժանավոր դարձնում որպես անձ։ Տունը, թե ձեր անձը, ես այդ մոլուցքը մեր ազգի, հա, տուն, կանանց դեպքում էլ ինչ ուզում ալինի, տուն ունենա, տուն, տուն, կարող է մարդը տուն չունի, բայց լավ մարդ է, աշխատող մարդ է, ստեղծող, այդ մոլուցքը որտեղից է գալիս մեր մեջ։ Էս հիմա որ դուք դե հա, չէ՞ էս տունը։ Էս պետական տունը, շիֆերից, չգիտեմ, քան տարվա, այնվաղ մի քիչ նորմալ է, էլի, կաթը չէր բան, էս շիֆերը որ քթեց բանը լավ, այդ տենց խարխախված էս կորավ գնաց, էլի։ Պետական տունը ամուսնության նախորդած ժամանակահատվածում տունը լավ վիճակում է։ Հա, մի քիչ նորմալ է, տենց Հա մի քիչ է նորմալ, ամենը ենթադրենք այս տունը փլվեց մի օր կամ չկար ընդհանրապես։ Դուք ձեր ամբողջ կյանքում բացի տուն ասվածը ուրիշ ձգտում թեկուս փոքր։ Չգիտեմ, դուք դպրոց եք, չէ՞, գնացել։ Չեք երազել երբևէ դառնալ ուսուցիչ, փոխտնօրեն, տնօրեն կամ խանութ եք գնում։ Մասնագիտությամբ դուք ո՞վ եք։ Ես մասնագիտություն չունեմ ես։ Չունեք մասնագիտություն։ Իսկ ինչ գործով եք, այսքան քանի տարի է միասին եք, 11։ Պրոստը աշխատել եմ։ 11 տարի, ինչով եք ձեր երեխաներին կերակրել։ Ինչ գործ ունի, ինչով եք զբաղվում։ Շինարարություն եք անում, բանվորություն աշխատել եմ մեր ռայոնում։ Իմ երեխանցը Արտաշես շինարարությունը թանկ վճարվող աշխատանք է։ Չէ, դեմ եմ թանկ վճարում չեն տաս 2000-3000 դրամ։ Իմ Մերաբյան, ինձ ճիշտ հասկացեք, ես չեմ խոսում պրակտիկայում ինչա եղել։ Ես ուզում եմ մարդկանց մոտեցումը։ Չեմ ասում ինչի չդարակ դպրոցի տնօրեն, բայց միթե մարդու մեջ չի սերմանվում գոնե ցանկություն, այդ եմ ուզում ասել։ Չի երևում, որ չի սերմանվում։ Բայց դա իմ մտքը, դա լուրջ խնդիր է այս մարդու համար, ոչ եթե մենք ուրախadir ենք։ Մենք տորթերի ձևավորման սպասեցինք խոսքում, երբ որ մենք լսում էինք, եթե չեմ սխալվում, հորեղբարն էր խոսում։ Հորեղբարը խոսքում ասաց, թե ինչու է Տիկինը այդ ընտանիքում չի ապրել, այսինքն խնամքը իրենք են իրականացրել, որովհետև ասած եղբայրս հոգեկան առողջության հետ կապված խնդիրներ ունի։ Եվ մենք այսօր ոնց որ պարոն Ուրիջանյանն է ասում, խոսում ենք ավելի շատ սոցիալիզացիայից, այսինքն անձի կստեյության այդ ցանկությունները, որ պետք է արտահայտեն, դա պետք է եւ հարմարությունները լինեն, խոսքը նյութական հարմարությունների մասին, չի ընդհանրապես պայմանները պետք է այնպես չեն, որպեսզի մարդը ինքը կարողանա դա գիտակցել եւ ցանկանալ, որովհետեւ տեսեք, երբեմն շքեղտուն ունենալու, ասեմ, որովհետեւ նրանք ըստիս, նրանք նույնպես ապրել են անմխիթար պայմաններում, հետեւաբար նա երազել է ավելի լավ պայմաններում ապրել։ Սակայն երբ որ ինքը ամուսնուն հանդիպեց, մեզ ոչ ոք չի կարող արգելել։ Նույնիսկ մենք ոլորտում միշտ ասում ենք, երազեք, որքան կարող եք համարցակ, ձեր երազանքները տեսեք, մոտելի երազանքները իրականացնել, նույնպես ոչ մեկ չի կարող խանգարել։ Օգնության, աջակցության միջոցով։ Պարոն Մուրիջանյանի ասածը դա է, որ մենք պետք է մեր ջանքերով, մեր ուժերով, ես այս տաղավարից բազմիցս ասել եմ, հարգելի հյուրեր, ինչու ես պետք է աշխատեմ, դուք ոչ, կամ մեզանից որևէ մեկս, ինչու մենք պետք է հղի ժամանակ հետ ծնդաբերական հիվանդ վիճակում աշխատենք, բայց բոլոր մյուսների համար աշխատանք կա, եւ հարցը նա չի, որ ես, դե որ աշխատում եմ, արդյոք միայն ընտրության հարց է, արդյոք պատկերացումների ու երազանքների սակավ լինելու հարց է, ու խնդիրներն արդյոք միայն սոցիալական են, թե ոչ, մենք կիմանանք, բայց դադարից հետո։ Beauty Fabrique-ն արվեստանոց է։ Գեղեցկություն ստեղծելու արվեստանոց։ Միջազգային ճանաչում ունեցող Աշխեն Կոստանդյանն ու իր թիմը գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Beauty Fabrique-ում առօրյան վերածում են գեղեցկության։
դիմահարդարում ու վարսահարդարում, որին գնահատական կտան ոչ միայն ձեզ հանդիպողներն, այլև ոլորտի ամենախիստ մասնագետները. Beauty Fabric. Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Ցավոք սրտի, քայլ դեպի հետ է անընդհատ տեղի ունենում այս ընտանիքում։ Ընտանիքի անդամներն այսօր երկրի մեկ թոք շոուի տաղավարում պատմում են իրենց մասին մեզ։ Սա կիսաբաց լուսամուտներն է, հիշեցնում եմ այս ընտանիքին, դուք էլ հնարավորություն ունեք աջակցելու, այցելելով մեր պաշտոնական կայք կիսաբաց լուսամուտներ.com կատարելու համար առցանց տվիրատվություն, կամ պարզապես այլ տեսակ օգնություն առաջարկելու համար զանգարեք խմբագրություն +37 493 49 33 17։ Մենք զրույց ունեցանք նաև ձեր մայրիկի հետ, Արտաշես, տիկին Փառանձեմը Եղիկյան, մեր զրույցը այսպես սկսեց. Նիկնիկը լավ չէ, դա քաշեկաս ամուսինը տղես տեղաց բաժանվեց, ես մի հարցին բերել չեմ, ինքը տեղել է, ինքը հավանել, ես եկել եմ Մոսկվա, էտել որ հիվանդանոց եմ ընգե, իրանք ամուսնաց է, ինքը ուզե, հմել տեղա, որ ինչ-որ մնի հետա, մտենց բաժանվեց, քշերը դուս այկե գնաց է, ուր ես գնում, ինքն է ետևիցը գնաց է բռնելա, դեթի ոչինչ, վաքր մեր տները, հավաք մեր, բանձե որը տենցավ, ինչ կարասանես, ասավ գնա, վեշ է, թվաքիստյան գնա, երեխայլ չեր ուզում ունենա, դեղեր ես խնում, որ չասնի, հարևաններից են իմացե, ես իմ տղիցը բան չեմ իմացե, սա իմ հարևաննին են ասե, ունենց տենց հեռախոսով հեռվից խոսատել ենք, բայց, որ ասենք տենց մոտիկից չէ, ասել եմ ազի ջան, բայց ես կան վաղտապի ես մի երեխա բան, մամ ասմա էլ նմ չի դեմի, բայց ես ուժից իմացել եմ, որ վիժմ ես, տեղեր է խնում էլ ու վիժմ։ Ավտովթարի մեջ եք հայտնվել, անհանգստանալու կարիք չկա, պարզապես հիշեք այս հեռախոսահամարը 818-666-4529 և իրավաբան Արման Գրիգորյանը տարիների փորձառությամբ կգա ձեզ օգնության 818-666-4529։ Ինչ էր մայրիկը սրտնեղել, որ առաջին ամուսնությունը առնվազն իրենից գաղտնի եք պահել։ Ես ասեմ, ես երևան, որ աշխատում եմ Մալացայի բազարը, ու տենց երկար վաղտ աշխատեցի, աշխատեցի, դե մենակ ազատ տղա է, տենց կյասա էլի վեկ ուզեցի, մի քանի տարելու, մի երկու ամիս էլ ստի Երևան մնացի, տարա մեր Միրյան, մեր ռայոն, ու տենց ապրեցինք, բայց մենոնք չէին համոզվում, այդ աղջիկա հետ ապրեմ։ Որքան եք ապրել միասին։ Դե մի համարա մի տարի կնի, մոտիկ, իա այդ ապրեցի տի։ Այսին գիտեին ու չեին համոզվում, ոչ թե դուք էիք գաղտնի պահել։ Չէ, ես իյանց ասել է, բայց իյան չեին ուզում։ Մայրիկը ճիշտ հակառակն ասացվեց։ Այո, հասկանանք, դուք ասել էիք, թե… Հայաց զանգել է մեր տուն, զանգել է, ասել է, մի քիչ իյանց դիրը չէր եկել։ Բայց մայրիկը ասել էիք, հետո էիք ասել, նախորոք չէ եղել եղեկացվել, որ ամուսնանալ է, ամուսնանալ չէ։ Դա ամուսնություն չէ։ Դա ընդհանրապես տալել էինք մեր տուն, իր հետ ապրում էինք։ Այդ ամուսնությունը Նունեի հետ ամուսնությունից ինչով է տարբերվում։ Չէ, Նունեի հետ որ մի քիչ մերոնք եկան, իմ քվորտ ինքը, իմ ախպերտ ինքն եկան, գնացինք իրանց տուն, ադաթով ոնց են տան։ Նունեի հետ համաձայն են եղել։ Հա, տենց։ Նունե, դուք տեղյակ եք առաջին ամուսնությունից։ Չէ, ոչ տեղյակ։ Բասմեք անկեղծ էր։ Այդ մենը չէ ասել, եկել եմ հարց նորեն ասել։ Ո՞վ է ասել։ Հարևաններ ես։ Երբ իմացաք բա։ Մի ամիս առաջ։ Մի ամիս առաջ եք իմացել։ 11 տարի անց, որ ամուսնացել էի իր հետ, մի ամիս առաջ։ Ա, ամուսնությունից մի ամիս հետո եք իմացել։ Հետո եմ իմացել։ Բաս, այդքան անկեղծ, անկեղծ ամենակարևոր բաներն ի՞նչ չէիք ասում։ Պարտադիր չէ։ Այդ միններ բանի կար ասելու։ Մի կար։ Այդ դա այն ասելու բաներ, որ պետք է ասեր այդ ամուսնության համար։ Ասեի մեր ասեին, չէ։ Եթե մարդը այդ պահին չի ապրում, զուգընկեր չունի,
ազատ է, բերել է քննության, որևէ խնդիր չկա։ Այլ բան կլիներ, եթե նա միջև այս պահը փոխած լիներ։ Բայց մյուս ոլորտում կարևոր անկարևորը չեք դասած։ Բայց այստեղ մենք իաթի միտերն է խոսք չի գնացել, այս մարդուն տան մասին են հասցրել, տունն է հետաքրքիր, ասել է, հեսա տունը, այս մարդուն բացի տնից Դուք հարցրել եք, բայց ամուսնացած եղել է, թե ոչ։ Չէ, ոչ, չեմ հարցրել։ Չէ, մտքի ծայրով չի էլ անցել։ Երկու օրվա մեջ դժվար հարցնեին այդքան խորանալ, այնպես ասած։ Համաձայնեմ, իրականում։ Ես կարծում եմ անգամ մեր հյուրը ի սկզբանե, որ մենք ասում ենք ամուսնացել, անգամ նա չի ընդունում, որ ամուսնացել է նրա հետ։ Այո, չէ, իսկ ինչ դավաճանության մասին էր խոսում։ Այո, դաս հա դե արդեն ոչ դուս էի գալիս գնում է, գալիս է տենամ ստիչեր, ու տեղ մեղեր գնամ է դո Պայտակ եկա, պահեցի ու ասի վեշը թվաքի, ոնց կաս առանց ծեծելու, առանց միջադեպի, սիրուն տարայանց ռայոնում վեր դրեցի, ասի դու մնաց ձեր տանը, ես գնում եմ մեր տուն, խի գնամ ծեծ եմ գնամ նստեմ, տարա իրանց տուն, կարքով էլի, ոնց բել են ենց է տարա։ Այսինքն ձեր խոսքերից կարելի է ենթադրել, եթե դուք չգիտակցեիք, որ օրենքը արգելում է եւ դուք կմնայիք կնստեք, միգուցե այն աստիճան զայրացածեք, որ կծեցեիք իրեն։ Չէ, ես ծեծում չեմ, բաբշե, ինքը իմի 15-ը։ Հանրապես պետք չի որևէ մեկի վրա ձեր բարձրացնել։ Ես աչքի վրա մի հետ կարամ ձեր բրցասեմ, որը չի ենթարկվում կանոններին։ Ինքը իր հոժարկանքով իր տարա իրանց երկրում։ Նունեն ենթարկվում է կանոններին։ Այո։ Այն որ չի կարելի։ Որոնք են ձեր կանոնները, եթե գախտնիկ չէ իհարկե։ Օրինակ ինչ կանոնների պիտի կինը չենթարկվի, որ դուք ձերք բարձրացնեք կրկնել։ Ամեն դեպքում մենք էլ իմանալու։ Աշկերտ Բերանով բացատրում ես, որ չի կարելի էստի նրա հետ նստել, խոսալ, ինչ-որ ինչպես տարական երեխայի կրկնել, ի՞նչ անել, որ ծեծ չուտել տղամարդու։ Ծեծ, ես չեմ ծեծում։ Տղամարդկա ոչ ծեծում։ Ինչ անունն են, որ չեք ծեծում։ Ունեին։ Քանի տարի ամուսնացած են, մատով կպած չկա, այդ։ Լավ, sense մի հատ հարց տամ, եթե բարձեք ձեր կինը ծխում է, կծեծեք։ Չէ, խիտեմ ձեզ, եթե օրենքով բժիշկը թույլ է տալիս ծխել, ուրում է կարելի։ Չէ, պարզապես ես ուզում եմ տեսնել այդ բժիշկը, որ բժիշկն է թույլ տվել ծխելը, անգամ տղամարդկանց։ Կարո՞ղ ծխում են, խի չէ՞ որ։ Կարելի է կանանոց ծխել։ Ներկայիս վիճակին անդրադարձավ նաև ձեր մայրիկը տիկին Փարանձեմը, եկեք լսենք այս դեպքի վերաբերյալ այս միության մասին ինչեր ասում նա։ Ես էլ երկրորդին ուզե, դե թող ես մի դուր դիա տեղ, հետ հաստեն տվել է այդ աղջիկը, գնացել է իրանց տուն, իրար հետ խոսացել են, բան են արել, քո էս աղջիկը են կայանացի, այլ է իրան էլ վեր են կալել բերել տուն, հա ոնց տեղել են, ես որ այդ տարի առաջ ինձ ուր խփեց, սիրին բժիշկին ասին շատ է թանկստյան բունջումը, գնա ձեզ մոտ, ինձ շատ լավ ընդունել է, բայց դե հիվանդ է նայլա հիվանդ աղջիկ, դե մի եսի անց կյանքին չեմ խառնվում, հիվանդ աղջիկա, մի բան որին խոսամ կամ մի բան ասեմ, տղես էլ ասում է մամա, դու իմ կյանքի հետ խաղես անում, դե խաղեմ անում, ինչ անում, ասա։ Արտաշին էտա բան արդ չեն տարե, ինքը հիվանդա, ուղեղից հիվանդա, էս մեկ, երկրորդն էլ գնացել էր կատար քաղելու, բացացել էր պոեզի բանի վրա, չէր իմացել, որ այդ 200 ոստանոց է, ծառը քաշել էր ու իրան շպրտել, չի կարեմ աշխատի, հիվանդա, դե նայլ այդ եմ ուղեղից է, ես իմ սրտից է, ես իմ ինչ հիվանդա, ես ընդերվել է, տել եմ մաքուրա, բայց ուրիշնին ասում են շատ ծնտիա, դե մի չգիտեմ։ Elevated Living Realty անշարժ գույք գնելը հնարավոր է դարձնել հաճելի թակելով ընդամենը 1 դուր։ 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետները կօգնեն գտնելու անշարժ գույքը եւ ձևակերպելու վարկը։ Ի դեպ, նոտարական բոլոր ծառայությունները եւս կատարվում են տեղում։ Թակելով մեր դուրը դուք կբացեք երազանքների ձեր տան դուրը Elevated Living Realty։ Թույլ կտաք իմանանք ինչի վանդություն ունեք Արտաշես, դուք եւ ձեր կինը։ Ես թե բանակից ազատվել եմ։ Ինչի կապակցությամբ։ Ներվանի։ Ներվային, այսինքն։ Թոխաթը ես չգիտեմ ինչի մայր ինձ ազատվել։ Գիտեք ձեր ախտորոշումը, թե չգիտեք։ Ինչ են ասել։ Ես ինձ ընդհանրապես։ Լավ, ձեզ չեն ասել, ձեզ հետաքրքրիչ չի ինչ խնդիր ունեք։ Վանի բիլետը 30 տարեկանից են տվել ու ոչ մի բան։ Գնացել եմ 10 կիլովական հոգեբուժարանում պարկել։ Հա, այսինքն հոգեկան առողջության հետ։ Հա, գնացել եմ պարկել եմ 10-15։ Հիմա դեղորայք ստանում եք։ Չէ, ոչ չմի բան։ Ձեր դեպքում ի՞նչ խնդիրներ ունեն։ Չէ, այս բան չկա։ Ոչ մի դեպք ունեմ, ես ճնշման հետ խնդիր ունեմ։ Ահա, ճնշման հետ խնդիր համարը ամեն երկրորդն ունի։
Բայց ես կեսուրը սրտնեղում էր, որ հիվանդ աղջիկ եք։ Չէ, ես հիվանդ աղջիկ, հիվանդ չեմ եղել, եթե հիվանդ։ Առնվազն իր համար հիվանդ եք։ Դուք հոգեք ուժարանում, չեք պարկել ոչ մի անգամ։ Ոչ։ Դե մեզ կնի կա մի բան էլ ավել ասեք։ Դե տեսեք, ոնց հասկացա, ձեր մայրը ձեր գործերին չի խառնվել, նաև շես պատճառները, դա։ Ես ուրեմն հասկանամ այն տունը, որ դուք ապրում եք եւ ապրել եք ամուսնության ընթացքում։ Ձեր ծնողների, ձեր Արինա անմիջական արինակիցների հետ է կապել թե ոչ։ Ասեմ, հա, ես միջև ամուսնանալը մենք 6 երեխա ենք ելել, 3-ը իմ օքիրն ա ունեցել, 3-ը մենք, իմ օքիրը մահացել ա, իմերը իր քվերեխան ծպել ա, մենք ասել ամուսացրել, մի տանն ենք էլի ապրել, իմ օքիրեխը իր մամային ասեմ, էլի թենց։ Ամեն ամուսնացել են գնացել են տեղավորված սաղին։ Դուք հիմա ես թագ մեհացտի։ Ա, մենակ ցտեք, մայրը ձեր հետ չի ապրում։ Մայրս չէ, Մոսկվա դա հասկանալի է, այսինքն դրա համար այդքան ինքնուրույն եք դուք եւ ինքնուրույն կարողանում եք որոշումներ կայացնել։ Ես մենակ էլ ունեմ իմ մայրը գա, մենք առանձին տենք էլ ապրում։ Ես խայսաթ ունեմ, որ մայրիկի հետ չեմ ուզում էլի։ Ոնց հասկացա, պարզապես տարբեր կարծիքներ ունեք։ Ես առանձին տղամարդը թող արի ամ առանձին, սովաս կնի քուշ կնի թող առանձին։ Մայրը ինչքան կարենա թող կոմագանի։ Չի կարա փարքաստ ու թող իր Քանի որ դու պետք է մայրիկ ինքը մատնեք, ոչ թե ինքը ձեզ տարիքում դուք պետք է իրան լինեք։ Այո, ես քու հետ համոզեմ։ Քանի որ դուք չգիտեիք իրականում առողջական ինչ խնդիրներ ունեք, մենք փորձում ենք իրավիճակը հասկանալ Թումանյանի առողջության կենտրոնի ընտանեկան բժշկից Ստեփան Վարոսյանն է հարցերին պատասխանել, եկեք նայենք էկրանին։ Ընդհանրապես այդ ընտանիքը մտավոր այդ մնացա, մտավոր խնդիրներ ունեն եւ պապան եւ մաման, երեխաները ոչինչ, առանձնապես առողջական խնդիրներ չունեն, պարզապես թե կրթությունը, թե տան սոցիալական վիճակը, թե ամեն ինչը դե բնականա ազդում է երեխեքի վրա, բայց որ ասեմ երեխեքը հիվանդություն ունեն, չունեն, պարզապես սովորական տարափոխիչ հիվանդություններ, ոնց որ մյուս երեխաները ունենում են, այդ է, թե չեմ եթես լուրջ բանչկո։ Ես այս տարածքի բժիշկն եմ, ընտանեկան բժիշկն եմ։ Ուշա մանավանդ այդ ընտանիքներին, այդ սոցիալապես անապահով խմբերին։ Ես շատ լավ եմ ճանաչում, ու ես իրանց այդ անընդհատ շփվում մեջ եմ։ Երեխեն անտանելի կապրիզնի է այս փոքրը։ Այն մեծն էլ, որ մաներ, մինչև մի քիչ խելքը հասած առավ, նա էլ էր շատ կապրիզնի, ծհրտում էին, լաց էին լինում։ Այդ երեխեն մինչև գալիս բերում են իմ մոտ, չեն պատկերացնում, այն ինչ մի շուխուր ա դնում։ Բացարձակ բան չունի, բայց ընդհանրապես ոչինչ, պրոբլեմ տենց բան չկա, ավելի շատ այդտեղ այդ երեխի մոտ մանկական հոգեբանը երևի պետք է աշխատի, քան թե ինչ որ սոմատիկ հիվանդության համար։ Անկան բժիշկ հարգելի փորձագետներ նշեց հոգեկան առողջության հետ կապած ընտանիքում առկա խնդիրների մասին, եւ երբ որ մենք հայտնած տվյալները լսում ենք, տեսեք մայրը հայտնեց ջներեխություն, հորեղբայրը հայտնեց իր եղբոր հոգեկան առողջության խնդրի մասին։ Մենք մայրը նորից որոշակի առողջության խնդիրների հետ կապված ասացին, բայց քաղաքացիները ընդհանրապես մերժեցին։ Այո, լսեցինք մեր հյուրից, որ ինքը նույնպես ինչ որ հաստատությունում, այո, հոգեկան։ Եթե խոսքը մտավոր զարգացման աստիճանի մասն է, քաղաքացին անգամ կարող է իր խնդիրը չկարողանալ գիտակցել, վերլուծել եւ բարձրաձայնել, նույնիսկ թղթից կարդալ։ Մանան, եթե տեսնում ենք այս տարիքում մենք դպրոցի կրթության եւ այլնի հետ կապված տարիներ շարունակ այդ խնդիրը ունեցել ենք։ Նույն բժիշկը, որը որ խոսում էր տեսանյութում, փաստեց եւս մի շատ կարեւոր հանգամանք։ Առիթ ունեցա կուլիսներում շփվել երկու երեխաների հետ, եւ առաջին բանը, որ որպես մասնակետ իմ աչքին զառնեց, դա փոքրիկի հայացքներ եւ ոչ իր տարիքին համապատասխան գործողությունները, վարքային առանձնահատկությունները։ Այստեղ դարձյալ խոսքը գնում է զարգացման խնդիրների մասին, զարգացման հապաղում։ Երեխան 2 տարեկան էր, այ 2 եւ ավել։ 2 եւ ինչքան 2 տարեկան 2 ամս կա։ Ահա, 2 տարեկան 2 ամս է կան, հա։ Բացարձակ ինքնուրույն գործողություններ չուներ, եւ Դավիթը, որը որ մեծն է, 9 տարեկան։ Ահա, Դավիթը 9-ը, որը ամբողջովին վարքային խնդիրներով երեխա էր, դեռ դա շատ կարճ ժամանակահատվածում կարողացա նկատել։ Դուք 3 հղիություն եք ունեցել, նույնն է, ճիշտ է։ Այո։ Ուր է թվով ձեր երկրորդ երեխան։ Երկրորդ երեխաս մահացել է։ Պատճառը։ Պատճառը բանը մոծակի կծածիցա։ Այսինքն, ավելի ճիշտ մենք չգիտենք, որ մոծակն է կծել երեխային։ Ահա։ Երեխան ջերմություն էր տալի,
Մենք տանենք մեր բժշկի մոտ, մեր բժիշկ ասա Վատամնեից է։ Վարոսյանի մոտ։ Վարոսյանի մոտ։ Այո։ Այո։ Դրանք ասա Վատամնեից է, խնդիր չկա։ Մենք էլ ենք մտածում, որ Վատամնեից է։ Մի քանի օր շարունակ տարել, ասա Վատամնեից է, խնդիր չկա իր մոտ։ Հետո մի քանի վաղ անցավ, երեխին սկսեց դեղնվելը։ Այդ մի քանի վաղը ուղիղ 3 օր հետո էր, ճիշտ է։ Հա։ Ուղիղ 3 օր երեխան ջերմելա։ Իրականում ինչ է տեղի ունեցել այդ 3 օրերի ընթացքում, ինչու բժիշկն ուշադրություն դրան չի դարձրել, եւ այսօր դա ինչ հետևանքներ ունի հենց բժշկի համար, մենք կիմանանք դադարից հետո։ Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում եւ թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող եի թվարկել բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Այցելեք ու ինքներդ համոզվեք։ Իդեպ բյութի ֆաբրիկում անց են կացվում նաև մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի եւ այդ սահմաններ գծողը դու ես։ Քայլ դեպի հետ անելով Արտաշեսի ու Նունեի ընտանիքն անընդհատ շարժվում է առաջ իրենց կարծիքով։ Ո՞ր են շարժվում առաջ եւ ինչի համար։ Մենք փորձում ենք հասկանալ այսօր երկրի TV 1 Talk Show-ի տաղավարում։ Սա կիսաբաց լուսամուտներն է այս ընտանիքին օգնելու համար, դուք կարող եք արձագանքել այսելելով մեր պաշտոնական կայք կիսաբաց լուսամուտներ.com կատարելու համար առցանց անվանական նվիրատվություն կամ պարզապես զանգարեք խմբագրություն +3743 49 33 17։ Եկեք շարունակենք զրույցը Ստեփան Վարոսյանի հետ, նա մանրամասներ մեզ ներկայացրեց մահացած երեխայի հետ կապված դեպքից։ Ունեին մի աղջիկ երեխա, որը մահացավ լեշմանյոս ինֆեկցիոն ծանր հիվանդությունից, առաջանում մլակներից ու կեղտոտ տարածքից եզակի դեպքա Թումանյանի համար լեշմանյոս ինֆեկցիան։ Նա դիմել է մեզ մոտ ամսի 26-ին երեխի գանգատներով, որ երեխեն թույլատջերմություն ունի, և դրանից հետո 3 օրվա մեջ, այսինքն 2 օր հետո բերել նորից, որ երեխի մոտ բանա դեղեր է նշանակվել, 3 օրվա մեջ նորից բերեց երեխին, որ երեխին էս վիճակում է, բայց իմ մոտից տանելուց հետո դա եղել է ուրբաթ օրը, երեխայի մոտ զարգացել է դեղնություն, ու իրանք էլ ինչ չեն դիմել, ուղիղ գնացել են Ալավերդի հիվանդանոց, Ալավերդի հիվանդանոցը հետ է ուղարկել, ասելով որ գնա ուղեգիր վերցրու, Երևան պետքա գնա, եւ իրանք շատ շտապ ասել են, նույնիսկ առաջարկել եմ մինչև Վանաձոր ես իրանց տանեմ, բայց իրանք ասեցին, հրաժարվեցին, ասին մեր համար 2 շաբթի պիտի մեքենա գա, կիրակի թե 2 շաբթի չգիտեմ իրանք տարել են, ու արդեն պաստորեն վիճակը երեխայի ժամ ժամ տարածել։ Ոնց հասկացա ձեր դեմքը։ Ես հասկանամ դատական գործ, ում հանդեպ պետք է հարուցվեմ։ Չէ, մի րոպե։ Այս պայմանագրությամբ հարուցված է առնվազն բժշկի հանդեպ։ Տիկին Մանուկյան, եկեք։ Այն բժշկի, որը հստակ քիչ առաջ ներկայացնում էր իրավիճակը։ Բայց երբ որ բժիշկը խոսում էր, ես ուշադրությամբ հետևում եմ իր հյուրերին։ Ես կարծում եմ իրենք խոսք ունեն ասելու այստեղ, որովհետև իրենք համաձայն չէին իր խոսքի հետ։ Հստակ, այսինքն իրենց շարժումը։ Ոնց է եղել ձեր կա։ Որիա մոտ տանկյան ինքը մեզ ասավ, երբեմն Ատամներից է ջերմություն։ Ես մարդ կա, որ մեր հարևանները ներկա են եղել, որ տալ եմ, ասել եմ, որ ինքը ասել է, որ Ատամներից է, խնդիր չկա։ Հաջորդ օրը տալ եմ, էլի նույն բանն ասել։ Դեղորայքան նշանակել։ Ինքը դեղորայքան նշանակել։ Ատամների դեմա նշանակել է, ինչ էր նշանակել։ Նշանակելա գնահատելա որպես սուր շնչառական վարակ, սկսվող բրոնխիտ, շատ նորմալ էր առաջի օրը տեսնել ջերմող հարբուխային երևույթներով երեխա, եւ նշանակել Լեշմանյոզ այդպես է սկսվում։ Չէ, մի րոպե, լեշմանյոզ դեռ չի ախտորոշված։ Ինքը չէր կարող երաս տեսնել, որ դա լեշմանյոզ է, այսինքն բժիշկը առաջին օրը ջերմող երեխային պատկերացնում եք, բոլորին լեշմանյոզ մտածեն եւ գնան։ Տիկին Մանուկյան, բայց ես հասկանում եմ ձեր այս կոլեգիալ, դուք միամյակ կարծում եք պետք է ես ամենախիստն եմ, ինքը նշանակելա բուժում, ճիշտ է։ Բուժումը նշանակելա, ասած կտաս այդ դեղը, ես բերեցի այդ Դիգո այդ տեղը խմացրեցի, առավոտը կիրակի օր էր։
շաբաթ օրն է, ուրբաթ օրն է գնացել նորից իրա մոտ։ Կիրակի օր է եղել, որ կիրակի օրը հիվանդանոցը փակ է եղնում։ Ես իմ ամուսնու մոքրի աղջկա հետ եմ գնացել, մեր հարևանի տղու ավտոյով։ Այդ են դեղիներ, լրիվ։ Ամուսինը զանգեց իր մոքրի աղջկանը, ասաց դուք գնացեք Ալավերդի, այխում եկալ եք գնացեք Ալավերդի, ես գալիս եմ։ Մենք այխում տարել ենք մեր հարևանի ավտոյով Ալավերդի, ելի մեզ ասին այխմոտ դեղնություն կա, տարեք Երևան։ Կարակ, ստորտայն… Ադի մանկական բժշկույն դեռ էրեխում տարանք պալատ, ադի հսկացող մանկական բժշկույն էրեխու շորահանեց, ասաց էրեխուն անապախ հասցրեք Երևան, շատ լուրջա։ Իս մեր… Իմ երեխեն չկա, որ իանես չտեի կախել։ Բայց ուշադիր ինք։ Ինչ է տեսել բժիշկը, երբ որ բացել է վերնահագուստը երեխայի։ Բժշկույն է Ալավերդի։ Այո, բժշկույն։ Մանկական բժշկույն շորահանեց, ես ներկա էի իմ կնիկների մորքրուս աղջիկներ, ասավ երեխուն անապահ հասցրեք Երևան, հետ քշեվա մեջ։ Բայց ինչ տեսավ, որ ասեցան։ Ուղղակի դեղնություն է։ Աշկերտ դեղնած։ Աշկի վրա։ Վերք չկա։ Վերք չկա, ուղղակի դեղնած։ Աշկերտ դեղնած։ Եվ ասեմ ձեզ մի րոպե, խնդրում եմ, 19-ը։ Ինքը ուղարկել է Երևան, ոչ թե լեշմանիոզով, այլ վիրուսային հեպատիտով։ Դեղնած։ Դա կապ չունի, այն։ Ինքը լեշմանիոզ էլի չի ախտում։ Դա փոխկապ, ձեր ասածը փոխկապակցություն չունի նրա հետ, ինչ որ դատական գործում կա, այսինքն ինչ մեղա ինչ անձին մեղադրում է, որ ինչ են մեղադրում։ Նախ խնդիրը գիտեք ինչում նա, սենց երևույթները օբյեկտիվորեն դուք շատ լավ գիտեք, ես էլ տարիներով, ամիսներով, տարիներով հասկանում են, մենք եկեք առնվազն հասկանանք, որ 3 րոպեում չեք կարա վերդիկտը տանք, հա հիմա տեսեք, Տիկին Մանուկյանի հետ ես շատ համաձայն եմ, պիտի հոսպիտալացնեն երեխան, չէ, տեսեք, պոստֆակտում շատ հեշտ է, չէ, պիտի, բայց նայեք ստեղ առաջին հարցը, շատ նեղ իմ սակավ գիտելիքներով վարակա մլակից առաջին անգամ ես եմ լսում, արդյոք ընտանեկան բժիշկը, ոչ սպեցիֆիկ, հա, ինչ-որ մասնագետը, միանգամից կարող էր կողմնորոշվել արագ, որ կարող էր լինել… Ոչ, որովհետև տարածքում լեշմանիոզ չկար։ Ես ցանկանում եմ մի փոքր ավելի… Անամն է տարածքում լեշմանիոզ չի եղել։ Առաջին լեշմանիոզի մահը գրանցվել է պարոն Մեհրաբյանի։ Սա բացառիկ դեպք է, ասեց Թումանյանի համար, բայց Լոռու մարզում սա միակ դեպքը չէ։ Առաջին լեշմանիոզը, պարոն Մուրադյան, տարիներ առաջ… Շատ կդժվարանամ ասել, գրանցվել է մեր ընտանիքում, պարոն Մեհրաբյանի եղբոր ընտանիքում, նրա երեխան է մահացել, եւ նույն Ալավերդու բժշկական կենտրոնը 2015-ն էր, ճիշտ է, եւ նույն Ալավերդու բժշկական կենտրոնը, չունենալով համապատասխան միջոցները, ուշացնում է բուժ օգնությունը ուղորդելով Երևան և այդպես էլ երեխային բերելով գրանցվում է մա, ոտև լեշմանյոզի համար չկան, չճարվեցին այդքան կարևոր պրեպարատներ։ Արդյոք ընտանեկան բժիշկը ունի թեկուս պա այդ նյութերը, ստեղ հարցը դա է։ Պարոն Ուրիջանյան, մենք խոսքը չի գնում, որ նա բժիշկը անմիջապես կարող էր ախտորոշել, ճիշտ։ Դրա մասին չի, երբ որ ես օրինակ դատական գործը հպանցիկ նայեցի, ես չգիտեմ, անմեղության կանխավարկածը պահպանելով, խոսքը նրա մասին է, որ նա անհրաժեշտ բժշկական օգնություն եւ ապահովում չի իրականացել։ Մի րոպե, Տիկին Մանուկյան, ասեմ, նոր մենք խոսեցինք, արդյոք ընտանեկան բժիշկը ինչ լիազորություններ ու պարտականություններ ունի, եւ խոսքը գնում է մանկահաս երեխայի մասին։ Երբ որ տեստում են խնդիր, անգամ կասկածելի, ոչ 100%, տեսեք, ասում են ատամի ցավից է օրինակ, բայց դա պետք է դրա վստահ լինի, որ դրանից է եւ ոչ թե ենթադրի։ Ստացվում է, որ նա անընդհատ իր լիազորությունները իրականացրել, սպարտավոր է այդ երեխին մշտական հսկողության տակ պահպանել։ Ինչու եմ այդպես ասում, որ եթե ուշադիր եք, երբ որ բժիշկը խոսեց, անգամ ինքը ասեց, կարծես արդարանում էր, որ ինքը առաջարկել է, որ ինքը տանի իրենց երեխային հիվանդանոց, սակայն նրանք մերժեցին դա, այսինքն այստեղ, քանի որ գնում է դատական գործ, եւ դատական գործում պետք է անձիկ ցուցմունքներ տան, ապացույցներ ներկայացնեն, կարծես թե նաեւ այս հաղորդման միջոցով նորից անմեղության կանխավարկածը հարգելով անդրադառնում են բժշկի խոսքին, ով ասաց, որ երեխաները ունեն խնդիրներ, մեր ներկա մասնագետներից մեկը փաստեց, որ կա վարքային խնդիր, ու ասաց բժիշկը, որ պետք է երեխաները լինեն ուշադրության կենտրոնում։ Այս հարցում, ուշադրության կենտրոնում,
Էլի եմ ասում անմեղության կանխավարկածը հարգելով։ Ուշադրության կենտրոնում ում կողմից։ Տեղ ինքնակառավարման մարմինների, այդ թվում բժշկի, ծնողների կողմից ում, եթե նրանք ի վիճակի չեն, ըստ նրա խոսքի եմ, հա ասում, ի վիճակի չեն ստապ գնահատական տալու իրավիճակին, ում հույսով են թողնում այդ երեխաներին։ Բժիշկը ասեց, որ նրանք ունեն առողջության խնդիրներ։ Այո, դա եմ ես ասում։ Եթե նրանք ունեն առողջության խնդիրներ ըստ բժշկի, հետևաբար ինչպես է նա վստահում։ Շատ լավ։ Ես մի հատ ճշտում մցնեմ, խնդրում եմ, էլի, ուղակի, տեսեք, ցանկացած ջերմ, տենդ, առաջից 3 օրը, դա մեր ուղեցույցներով, այ եւ պրոտոկոլներով, պետք է դիտարկվի որպես սուր շնչառական վարակ, որից հետո նոր, երբ որ ջերմությունը չիջնի, հո մենք չենք կարող առաջ օրը մտածենք, որ կարող է լեշմանյոզ լինի եւ տանք հակա լեշմանյոզ այն դեղորայք, որը սկի չկա էլ մարդ։ Լավ, երրորդ օրվանից հետո օրը կիրակի օրը գնացել են արդեն Ալավերդի։ Ալավերդի ենք դա մենք։ Առաջ օրը բժիշկը տեսել է, երկրորդ օրը նորից տարել եք բժիշկը տեսել է, ճիշտ է։ Երրորդ օրը դուք եք տարել Ալավերդի։ Բայց եթե առաջին 3 օրերը հնարավոր չի ախտորոշել կամ կասկածել, երրորդ օրն էլ արդեն ախտորոշելուց հետո ուշ է։ Ախտորոշում չի եղել, ուղակի դեղնության պատճառով ուղարկվել է ինֆեկցիոն հիվանդանոց, այստեղ ձեր փրկությունն էր։ Տարել եք այդ օրը ինֆեկցիոն։ Մենք տարանք Ալավերդի Կիրակի օրով։ Հա, Կիրակի օրն էլ ինֆեկցիոն պիտի գնայիք, գնացել եք։ Ձեզ ասեմ, գնացեք ուղեկիրը վերցրեք, երկու շաբթի օրը երեխային տարեք Երևան։ Մեզ Ալավերդի են։ Տվեց բժիշկը ուղեկիրը Կիրակի օրը։ Մենք բժշկի մոտ ուղեկիր ուզեցինք։ Մեր բժիշկը ասա գիրովականը վրին եմ ուղերկի տանի, որ տանեք գիրովական։ Մենք ասենք Երևան ենք ուզում։ Հետո տալը։ Բայց ձեր ցանկությամբ չէ, ձեզ Ալավերդից ուղորթել էին Երևան։ Ինձ մեզ գիրովական էր ուղարկում։ Լավ, վերջը երեխան ուր հասավ։ Երեխան հասավ Երևան։ Որ օրը, Կիրակի։ Երկու շաբթի օրը, առավոտը շուտ։ Ահա։ Գնացինք Երևան, ինֆեկցիոն հիվանդանոց։ Հա, գնացինք այդեղ 3 օր պարկեցինք երեխուն մոտ ամսի 1-ին հասել է ամսի 4 ինֆեկցիոն հիվանդանոցին, հիվանդանոց մահը գրանցվել է ամսի 4-ին, այսինքն երեխան վերակենդանացման բաժանմունքում անմիջապես ախտորոշվել է արդեն լեշմանյոզը եւ դա եղել է ընդերային ծանրագույն սրընթաց ընթացքով լեշմանյոզը եւ որը որ սրընթաց բերել է երիկամային եւ լյարդային ամբավություն։ Այսինքն կարելի փրկել ընդերային լեշմանյոզը առայժմ շատ դժվար է եթե որպես մասնագետ, եթե առաջին օրը այն բժիշկը, որը որ երեխային ընդունում է եւ չի հասկանում ինչա երեխայի կատարվում, ուղղորդում է դեպի հիվանդանոց, այսինքն երեխային տարեք, որպիսի ախտորոշում կատարվի, մասնագետը հասկանա թե ինչ է կատարվում երեխայի հետ։ Բայց մասնագետը ներողություն, մասնագետը ճիշտ է ախտորոշել, որտեվ դիահերձման պատասխանը նորից եկել է։ Բրոնխիտ, դիահերձման պատասխանում այննա, որ արդեն առաջ օր ախտորոշել է բրոնխիտը, դա հաստատվել է դիահերձման պատասխանում։ Բայց լեշմանյոզի ոչ անալիզ անելու հնարավորություն ուներ, ոչ էլ դեղ ուներ այդ բանը։ Եթե մենք բանավեճ շարունակենք որևէ տեղ չգնալով, ոնց հասկանում եմ, մենք ունենք անմեղության կանխավարկած, երբ որ ավարտվի դատական գործը, խոստանում եմ մենք դրան եւս կանրադառնանք, բայց ինձ համար շատ ավելի կարևոր ու անհանգստացնող բան կա, եթե բժիշկն այդքան անհանգստացած է այս ընտանիքում մեծացող երկու մյուս երեխաների համար, ուրեմն ուր են ձեռնարկված քայլերը, ուզում եմ դա տեսնել ու լսել, այստեղից հետո առնվազն ուր է մարզային իշխանությունը, ուր է տեղի ինքնակառավարման մարմինների գործողությունների ապացույցը, ուր են դրանք, դա եմ ուզում տեսնել, վատն են, ունեն խնդիրներ կամ վատը չեն, լավն են, բայց չեն գիտակցում ինչ են անում։ Տվեք այդ ապացույցները հասկանալու համար, որ դուք զբաղվում եք երեխայի լավագույն շահով։ Չեմ տեսնում առնվազն, ես այս պահին տեսնեմ, բոլորին պատմեմ այս հարթակից։ Վերջում հասկանում ենք, որ իհարկե թերսնուցումը, մաքրությունը եւ մնացածը անհրաժեշտ է շտկել այս ընտանիքում ու կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի եւ մեր գործընկերների միջոցով ձեզ ենք այստեղից ճանապարհում մեր նվերների փաթեթներով։ Խնդրում եմ ընդունել։ Շնորհակալություն եմ հայտնում Մելոգրանո ապրանքանիշին, որը ներկայացնում է մակարոնեղենի իր լայն տեսականին։ Շնորհակալություն եմ հայտնում Union SP-ին Հայկոլա ապրանքանիշով, Հայկոլա գազավորված ըմպելիքներն այսօր արդեն համալրվել են Թիթեղյա տարայով։
կոլա նարինջ լայթ համերով, զուլալախպյուրի ջրով, ինչպես նաև տեսլա անունով առաջին հայկական էներգետիկ ըմպելիքով։ Շնորհակալություն եմ հայտնում Գավառում հիմնադրված վառ ընկերությանը, որը վանը ապրանքանիշով արտադրում է հայկական ավանդական թատարբորակի և արիշտայի լայն տեսականի, բարձր և առաջին կարգիցորենի ալյուրից, հնդկածավարից, հաճարից ու տարեկանից պատրաստված արիշտաները արժանացել են որակի նշան մրցանակի։ Շնորհակալություն եմ հայտնում նաև Էկոֆորմ ընկերության իր միստեր Ջին ապրանքանիշով, որ իր մեջ ներառում է լվացող, մաքրող և ախտահանող միջոցներ։ Շնորհակալություն եմ հայտնում Վանա գրուպին, Bon Dessert և Զուզու ապրանքանիշով։ Սիրելի հեռուստադիտող, իսկ վերջում մենք սպասում ենք նաև ձեզանից արձագանք, ցանկության և հնարավորության դեպքում խնդրում եմ արձագանքել։ Այսօրվա համար այսքան, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք ծտեսություն։